այս օրենքի նախագծի դեմ արտահայտողները դրանք այն մարդիկ չեն, ովքեր կողմ են բռնության կապլիցի։ Ես վստահ եմ, որ եւ այն մարդիկ, ովքեր կողմ են այս նախագծին եւ դեմ անձին, ես վստահ եմ, որ բոլորը դեմ են բռնությանը։ Բռնության դեմ պայքարելով ընտանեկան ինստիտուտը չոչնչացնենք, որովհետեւ ընտանեկան ինստիտուտի հոգեբանական տեսակից կարևոր պաշտպանության, այսպես ասեմ, շերտը նա է, որ ինքը ընտանիքը փակ է եւ ընտանիքի մեջ անձնային գաղտնիությունը ապահովվում է։ Այս նախագիծը թույլ է տալիս պաշտպանտար անձանց այդ գաղտնիության քողը բացել եւ ներխուժել ընտանիք։ Այդ հնարավորությունները նախատեսված են։ Ոստիկանության աշխատակիցը կարող է ունենալ ներս մտնել եւ ընտանիքի անդամների ճակատագրերը փոխել։ Այսինքն կարող է ընտանիքի անդամից մեկին վտարել այդ տանից ժամանակով, մինչեւ 20 ժամանակով։ Արկայն պաշտոնական վիճակագրական տվյալները, տվյալները բազմիցս ներկայացվել են արդեն, որոնք խոսում են ընտանիքի ընտանիքներում առկա խնդիրների մասին։ Ընդ որում այդ ընտանիքները իրենք են դիմել ոստիկանություն կամ այլ իրավապահություններին, ինչը խոսում է նրա մասին, որ ընտանիքները իրենք չեն կարողացել հաղթահարել իրենց խնդիրները եւ օգնության համար դիմել են պետական մարմիններին։ Ընտանիքներում ամուսինների միջև բռնությունների թիվը միմյանց նկատմամբ ընդհանուր բռնությունների թվի 14-15-16 թվականների կազմում է 8-9%։ Ծնողների կողմից երեխաների նկատմամբ կազմում է 1.3-1.5%։ Անչափածների նկատմամբ 0.3-0.5%։ Ընտանեկան բռնության մասին խոսելիս կարծես մի ակումբանի են հարցը դիտարկում, մենք նրան դիտարկում ենք կնոջ և տղամարդու միջև առկա խնդիրները։ Սակայն վիճակագրական տվյալները ոստիկանության կողմից ներկայացված ցույց են տալիս, որ առկա են նաև բավականաչափ թվականակով դեպքեր, երբ մեծահասակ ծնողներն են հենց բռնության ենթարկվող անձին։ Մեկ անգամ եւս այս 2017 թվականի նոյեմբերի սկզբին պաշտպանապես դիմել ենք արտադրության նախարարության ներկայացնենք մեր առաջարկությունները։ Հիմա այլոց քննարկումների արդյունքում աշխատանքային խումբ են ձևավորել, որը որ կազմել է օրենքի նախագծի փոփոխությունների առաջարկ։ Մենք փորձելու ենք այս ամենի չի արդյունքում ներկայացնել մեր առաջարկը, այդ վտանգավոր զրույցները շտկելու։ Ես ավելի նշեմ, որ արտադրության նախարարության ներկայացնել իրենց ելույթի ժամանակ, ելույթների ժամանակ որոշ մտքեր են ներկայացել, որը համընկնում է մեր տեսակետին, բայց ձևակերպման տեսակետից այդպես չէ։